Երկի ձևակամ Ռանի կինը Քրիստինան ներկայումս Ավստրիայում է։ Նա չի մանրամասնել, թե որն է եղել տվյալ երկիր այցելության նպատակը։ Նա Instagram-ին story է հրապարակել, որից կարելի է եզրակացրել, որ նա հիվանդանոցում է։ Քրիստինան չի ներկայացրել, թե ինչ է կատարվել իր հետ։ Ավելենք, որ ավելի վաղ Քրիստինան Instagram-ին story-ներ է հրապարակել, ակնարկելով, որ ամուսնու հետ բնակվում է Երևանի սրտում, ամենաէլիտար համարվող շենքերից մեկում։ Ի դեպ, Քրիստինան սեփական գեղեցկության սրահ ունի։ Ըստ տեղեկությունների, նրա ծնողները բավական մեծ կարողություններ ունեն, այս մասին հայտնում է StarNews.am-ը։ Ավելենք, որ Քրիստինան բավականին ակտիվ է համացանցում, նախաճախ է հարց ու պատասխան անցկացնում հետևորդների հետ։ Ինչպես եւ սպասելի է, հարցերի մեծ մասը սևակի մասին են դիտում։ Վերջերս հետևորդները հետաքրքրվում են, թե ինչպեսի տպավորություն է թողել սևակն իր վրա, երբ հանդիպել էին առաջին անգամ։ Քրիստինան հետևյալ պատասխան էր տվել. «Այս հարցը բարձր կարդացի, սևակն ասում է պատասխանի, ես էլ կարդամ, չգիտեմ»։ Առաջին անգամ չունեի տպավորություն, քանի որ ինքն իրան ահավոր գաղտնի էր պահում։ Խոսում էր, բայց մի տեսակ խորհրդավոր էր, ու այդ իրեն ավելի հետաքրքիր է դարձնում։ Քրիստինան նաև խոսել էր այն մասին, որ առաջին անգամ հանդիպել է սևակին 13 տարի առաջ։ Ինչքան էլ տարօրինակ է, մենք ծանոթացել ենք մեր տանը գիշերվա 3-ին։ Ըստ Քրիստինայի սկսել են շփվել ոչ այդ շրջանում, այլ բավականին ուշ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։